Ողջույն բոլորին, բարի գալուստ 5-րդ դասին, որը կոչվում է բազմապատկիր ուրիշինը։ Այս պահից մենք անցնում ենք այս թեմայի էությանը և խոսելու ենք գործնական կողմի մասին։ Մինչև դասընթացի ավարտը մենք իսկապես գործնականորեն ցույց ենք տալու, թե ինչ է անհրաժեշտ բազմապատկելու համար։ Առաջին հերթին, մինչև սկսելը, նախ ստուգենք ինքներս մեզ։ Ուզում եմ, որ մտածեք ինձ հետ հիմա և անկեղծորեն գնահատեք ձեզ, լավ։ Մի վախեցեք, որովհետև շատ անգամներ, երբ մենք կարողանում ենք անկեղծ լինել ինքներս մեզ հետ, դա առաջին և ամենամեծ քայլն է դեպի մեր կոչումը։ Դուք ունեք բազմապատկող մտածելակերպ, թե ձեր մտածելակերպն ավելի շուտ պահպանող է։ Արդյոք դուք կանգ եք առել։ Հարցրեք ձեզ այս մասին։ Դուք կանգ եք առել, երբ հասել եք այնպիսի հաջողության, որը համարել եք ավելին, քան ունեն մյուսները, կամ ավելին, քան ունեն ձեր ծնողները, կամ որը բավական է ապահով կյանքի համար։ Իրականում կարևոր է, որ դուք գնահատեք ձեզ։ Դուք հասել եք այն մակարդակին, որ ասում եք, ես ապահովված եմ, կինս ու երեխաներս նույնպես, ամուսինս նույնպես, եթե դուք կին եք, երեխաներս նույնպես։ Սա բավական է ինձ։ Արդյոք կանգ եք առել նման մտածելակերպով, եթե այո, դուք դեռ փոխվելու հնարավորություն ունեք։ Դուք դեռ ժամանակ ունեք, որ բազմապատկեք և ի վերջո ավելի շատ պատասխանատվություն ստանաք։ Լսեք Ղուկասի 16:10, ավյուն թարգմանությունից։ Նա, ով տնօրինում է, ինձ դուր է գալիս տնօրինել բառը, հիշեք, տնտես բառը, նա ով հավատարմությամբ, այսինքն բազմապատկելով և ազնվությամբ տնօրինում է այն փոքրը, որը տրվել է իրեն, առաջխաղացում կստանա, և նրան կվստահեն ավելի մեծ պարտականություններ։ Այնպես որ, երբ դուք բազմապատկում եք, Աստված ավելի մեծ պատասխանատվություն է տալիս ձեզ։ Աստծո թագավորության մեջ այսպես են առաջխաղացում ստանում։ Հաջորդ մի քանի դասերին կպատմեմ ձեզ Լիզայի և իմ ընթացքի մասին։ Դա մեր պատմությունն է այն մասին, թե ինչպես բազմապատկումը սկսվեց մեր կյանքի և ծառայության մեջ, և ինչի համար Աստված կանչեց մեզ։ Մենք կբացահայտենք ճշմարտություններ, որոնք կօգնեն ձեզ բազմապատկել։ Մենք կբացահայտենք, որ բազմապատկելու համար առաջին հերթին անհրաժեշտ է տեսիլք։ Ինչ է տեսիլքը։ Այն աստվածաշնչյան հույսն է։ Աբրահամը չուներ երեխաների տեսիլք և Աստված ցույց տվեց նրան աստղերը։ Աստղերն անհամար են։ Նա ցույց տվեց Աբրահամին ծովի ավազը, որն անհաշվելի է, և ասաց, որ այդքան են լինելու նրա երեխաները։ Սա տեղի է ունենում, երբ մենք ժամանակ ենք անցկացնում Աստծո հետ։ Նա տալիս է մեզ տեսիլք, ցույց տալով, թե ինչ կերպով է կանչել մեզ բազմապատկման։ Երկրորդը, ինչ դուք կիմանաք, և սա ամենակարևորն է բազմապատկելու համար, անհրաժեշտ է հավատք։ Անցած օրը ես արթնացա կեսգիշերին և Սուրբ Հոգին ասաց. աչքերս բացվեցին և ես լսեցի, նա լիովին համոզված էր, որ Աստված կարող է անել այն, ինչ խոստացել է։ Ես խոսում եմ Աբրահամի մասին։ Երբ Աստված տվեց այդ խոսքը, Աբրահամը պետք է պայքարեր, մինչև որ լիովին համոզվեր, անտեսելով իր մարմնի վիճակը, անտեսելով իր կնոջ մարմնի վիճակը, որ Աստված կարող էր շատացնել իրեն, ինչպես որ խոստացել էր։ Հավատքն անչափ կարևոր է։ Եբրայեցիների թղթում գրված է, որ առանց հավատքի անկարելի է հաճելի լինել Աստծուն։ Ինչու եք դուք անցնում այս դասընթացը։ Գրված է. հավատքը լսելուց է և լսելը Աստծո խոսքից։ Ինչ է կատարվում այս դասընթացի ժամանակ։ Դուք պարզապես գիտելիք չեք ստանում, ոչ։ Աստծո խոսքը հիմք ունի, այն, ինչ ես խոսում եմ ձեզ հետ, հաստատություն ունի։ Այն կարող է թափանցել ձեր անձի միջով դեպի ձեր հոգին, սիրտը և զանազանել սրտի մտքերն ու դրդապատճառները, քանի որ Աստծո խոսքն այն է, ինչը բառացիորեն կառուցում է ձեր հավատքը, այն, ինչը պտուղ է տալիս ձեզանում։ Ինձ սա դուր է գալիս։ Պողոսն ասաց Թեսաղոնիկեի եկեղեցում. Աստծո խոսքն արդյունավետ կերպով գործում է ձեզանում, այլ կերպ ասած, ես քարոզում եմ ձեզ և այդ խոսքն արդյունավետ կերպով գործում է ձեզանում պտուղ բերելով։ Սա է պատճառը, որ ուզում եմ շեշտադրել հենց սկզբից։ Կարևոր է, որ դուք դիտեք այս դասընթացը ոչ թե մեկ անգամ, այլ կրկին ու կրկին։ Ինչու՞։ Որովհետև հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց և լսելուց։ Խոսքը պետք է շարունակական լինի մտքից սիրտ հասնելու համար։ Մեր քրիստոնեական ընթացքում կա մի վտանգավոր բան։ Հաճախ մենք անցնում ենք որևէ դասընթաց, կարդում ենք որևէ գիրք կամ որևէ խոսք Աստվածաշնչից և ինչ-որ բան ենք ստանում։ Սակայն բավականաչափ չենք մտորում դրա շուրջ, մենք չենք կրկնում այն և չենք ծամում, որ այն գնա մեր ներսը, քանի որ հենց սրտում է տեղի ունենում բազմապատկումը։ Երրորդը, դուք կիմանաք, որ մեր կողմից անհրաժեշտ է աշխատասիրություն բազմապատկելու համար։ Չորրորդը, դուք կիմանաք, որ բազմապատկելու համար անհրաժեշտ է համբերություն։
Ինչ նկատի ունեմ, ինչ որ բան հանդուրժելը, ոչ։ Այն, որ ես պետք է հետևողական լինեմ իմ վարքով, հետևողականորեն հնազանդվեմ Աստծո խոսքին։ 5-րդը, դուք կիմանաք, որ բազմապատկման խթանը մի օրհնություն է, որը կոչվում է դժգոհություն։ Այո, դուք ճիշտ լսեցիք։ Դժգոհությունը լավ բան է, եւ մենք խոսենք այդ մասին մեր առաջիկա դասերից մեկում։ Դուք կիմանաք, որ երկնքից տրվող ոգեշնչված մարտավարական գաղափարը բազմապատկման բանալին է։ Եվ վերջինը 7-րդը, որն անչափ կարևոր է բազմապատկման համար, որը ես կքննարկեմ 12-րդ դասին, օծությունն է։ Այնպես որ սկսենք այն սկզբունքից, որը շեշտեց Հիսուսը։ Հիսուսն ասում է Ղուկասի 16:12-ում. «Եվ եթե օտար բանի մեջ հավատարիմ չեղաք, ձերնով կտա ձեզ»։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։ Ուզում եմ կրկնել նրա խոսքերը, կիրառելով դրանք մեր դասի վերաբերյալ։ Եթե դուք չեք բազմապատկել ուրիշինը, ով կտա ձեզ ձերը։ Ես սովորում էի Փերդյու համալսարանում։ Ես որոշել էի շարունակել ուսումս Հարվարդում, բիզնեսի կառավարման աստիճան ստանալ եւ դառնալ խոշոր ընկերության ղեկավար, բայց Աստված կանչում էր ինձ քարոզելու։ Հիշում եմ, որ չէի ուզում որևէ կապ ունենալ ծառայության հետ։ Բոլոր ծառայողները, որոնց ես հանդիպել էի, եւ հիշեք, որ ես մեծացել եմ փոքրիկ քաղաքում, գրավիչ չէին ինձ համար, ինչ չէր գրավում նրանց կյանքը։ Իմ կաթոլիկ քահանան չէր ամուսնացել, իսկ ես ուզում էի ամուսնանալ։ Ես մտածում էի, որ ծառայողների կյանքն ավարտվում էր Աֆրիկայում յուղակի մեջ։ Մեր փոքրիկ քաղաքում կար մի հովիվ, որի երեխաները մի քիչ տարօրինակ էին։ Մեկ անգամ այցելեցի նրանց եւ նրանց տնից այնպիսի վատ հոտ էր գալիս, որ ես պահեցի շունչս, մինչև որ մի պատրվակ հորինեցի գնալու համար։ Ես վատ պատկերացում ունեի ծառայության մասին։ Ես չէի ուզում ծառայող լինել, բայց Աստված շարունակ կանչում էր ինձ։ Վերջապես մեկ օր ասացի. «Տեր, նույնիսկ եթե իմ կյանքն ավարտվի Աֆրիկայում յուղակի մեջ կամ ես ունենամ գարշահոտ տուն եւ տարօրինակ երեխաներ, ես կհետևեմ քո կանչին»։ Աստված սկսեց առաջնորդել ինձ եւ ի վերջո բերեց Դալլաս, Տեխաս, որտեղ ես ինժեներ էի աշխատում Rockwell International ընկերությունում եւ ծառայում էի իմ եկեղեցում։ Ես ջանասեր էի ծառայության մեջ, կարգ ու կանոնի ծառայության մեջ էի։ Համալսարանում ես թենիս էի խաղացել եւ իմացա, որ իմ հովվիկինը թենիսի մարզիչ է փնտրում իր երեխաների համար։ Ինչ որ մեկն առաջարկեց ինձ խնդրելով զբաղվել դրանով, եւ ես ասացի, որ ինձ համար դա պատիվ է։ Ես անում էի այն, ինչ ինձ խնդրում էին եկեղեցուն առաջ խաղացում տալու համար։ Ի վերջո իմ հովվիկինը, որը եկեղեցու գործադիր տնօրենն էր, իսկ մեր եկեղեցում ավելի քան 400 աշխատող կար, խնդրեց ինձ միանալ աշխատակազմին որպես իրենց անձնական օգնական։ Ինձ համար մեծ պատիվ էր այդ հանրահայտ հովվին եւ նրա կնոջը ծառայելը, եւ հիմնականում ես մանր հանձնարարություններ էի կատարում։ Ես դպրոց էի տանում նրանց երեխաներին, որպեսզի նրանք չընդհատեին իրենց աշխատանքը։ Ես մթերք էի գնում նրանց համար, դիմավորում էի եկեղեցու հյուր քարոզիչներին եւ ուղեկցում էի նրանց։ Երբեմն աշխատում էի շաբաթը 70 ժամ, բայց միևնույն է ես երջանիկ էի։ Ես այնքան ուրախ էի եւ շնորհակալ, որ կարող էի ծառայել իմ հովվին եւ նրա կնոջը, օգնելով նրանց ավելի արդյունավետ լինել Աստծո կոչման մեջ։ Ես երբեք չեմ մոռանա մի դեպք, երբ գիշերվա ժամը 1-ն էր։ Այդ ժամանակ չկային բջջային հեռախոսներ, ես չէի կարող անհասանելի դարձնել իմ հեռախոսը, մեր հեռախոսակապը ֆիքսված էր։ Հիշում եմ, որ գիշերվա ժամը 1-ն էր, եւ մեր հեռախոսը զանգեց, կինս եւ ես արթնացանք խորը քնից։ Իմ հովիվն էր։ Նա ասաց. «Ջոն, իմ հյուրը մնացել է մեր տանը մինչև հիմա, կարող ես գալ եւ հյուրանոց տանել նրան»։ Ես ասացի. «Իհարկե»։ Ես վեր թռա անկողնուցս մեքենայով գնացի այնտեղ եւ հիշում եմ, որ երբ տեղ հասա, հովիվը դեռ զրուցում էր իր հյուրի հետ։ Արդեն ժամը 2-ն անց էր, երբ տարա այդ հյուրին։ Նրանք հրաշալի զրույցի էին բռնվել եւ ինձ համար մեծ արտոնություն էր լսել այն, ինչի մասին խոսում էին այդ երկու ծառայողները։ Ես տարա նրան հյուրանոց եւ տուն վերադարձա մոտավորապես գիշերվա 2:30-ին։ Իմ հովիվը չգիտեր եւ ես չէի ուզում, որ նա իմանար, որ իմ զարթուցիչը դրված էր գիշերվա 4:30-ի վրա, որովհետեւ ես պետք է դիմավորեի մեկ այլ հյուրի, որի ինքնաթիռը ժամանում էր առավոտյան ժամը 6-ին։
Բայց դա չէր մտահոգում ինձ։ Ես չէի ուզում, որ իմ հովիվն ասեր. «Ոչ, դու միայն 2 ժամ ես քնելու գիշերը, ես ինքս կանեմ դա»։ Ես դա թույլ չէի տա։ Ես ձգտում էի անել ինչ կարող էի, որպեսզի կիսեի իմ հովվի եւ նրա կնոջ պատասխանատվությունը, եւ նրանք արդյունավետ լինեին։ Ես կատարեցի այդ աշխատանքը 4.5 տարի։ Եվ գիտեք ինչ տեղի ունեցավ, իմ հովվի միջոցով Աստված ուղարկեց ինձ եւս մեկ շատ մեծ եկեղեցի մեկ այլ նահանգում, որպես երիտասարդական ծառայության հովիվ։ Երբ զբաղեցրի այդ պաշտոնը, այդ եկեղեցին մեծ էր, բայց նրանց երիտասարդական ծառայությունը փոքր էր։ Այն բաղկացած էր 100 կամ 200 երիտասարդից, եւ մեր երիտասարդական ծառայությունն անմիջապես աճեց։ Երիտասարդները առաջ էին գալիս եւ մենք ծառայում էինք նրանց։ Մեզ մոտ էին գալիս ավազակախմբերի եւ կախարդների խմբեր, այո, դիվային խմբերի անդամներ եւ փրկվում էին։ Դա զարմանալի էր, բայց ես դժգոհ էի։ Ես մտածում էի, Օրլանդոյում, Ֆլորիդայում այնքան կորցված երիտասարդներ կան եւ մենք չենք հասնում նրանց։ Ես հիասթափված էի եւ աղոթքի մեջ մի միտք ծագեց։ Աստված այսպես է վարվում, նա գաղափարներ է տալիս։ Ես կխոսեմ այս մասին հաջորդ դասերից մեկում։ Կար մի հեռուստակայան, որը հասանելի էր ամբողջ կենտրոնական Ֆլորիդայում։ 1980-ականներին չկար YouTube, չկար Netflix, չկար Hulu եւ ոչ մի նման բան։ Կար միայն հեռուստատեսություն եւ մի քանի ալիք։ Կենտրոնական Ֆլորիդայում կար մի մեծ քրիստոնեական հեռուստաալիք, որը հասանելի էր շուրջ 4 միլիոն մարդու։ Եվ ասում եմ ձեզ, այդ ժամանակվա երիտասարդների զբաղմունքը հեռուստացույց դիտելն էր։ Նրանք ազատ եթերաժամ ունեին ժամը 10-ին։ Ես ասացի իմ հովվին, որ նրանք ազատ ժամ ունեն երեկոյան 10-ից 10:30-ը։ Եվ ես ուզում եմ հեռարձակել մեր երիտասարդական ծառայությունն այդ ժամին։ Նա ասաց. «Ջոն, դա դուրս է եկեղեցու բյուջեից»։ Ես ասացի հովիվ, եթե ես կիսվեմ երիտասարդների հետ եւ մենք գումար հանգանակենք, կարող եմ անել դա։ Նա ասաց. «Այո, ես պատմեցի այդ տեսիլքը երիտասարդներին, որ կարող ենք հասնել երիտասարդների, որոնք կորցված են, որոնք խմիչք են օգտագործում, որոնց ծնողներն ամուսնալուծված են, որոնք պատրաստ են ինքնասպանության։ Մենք կարող ենք հասնել նրանց ավետարանով։ Ես գիտեմ, որ ձեզնից ոմանք աշխատում են։ Դուք պատրաստ եք զոհաբերել ձեր վաստակած գումարի 10-20% ամեն շաբաթ։ Եվ կարող եք խոստում գրել այս երեկո նշելով ձեր զոհաբերության չափը։ Եվ գիտեք, մեր երիտասարդական ծառայությունը հանգանակեց բավականին գումար այդ հաղորդումը սկսելու համար։ Մենք սկսեցինք կրակոտ երիտասարդություն կոչվող հաղորդումը եւ հասանք շատերին։ Ավելի շատ երիտասարդներ ավազակախմբերից գալիս էին մեր 5-շաբթի երեկոյան երիտասարդական հավաքույթներին եւ փրկություն ստանում։ 20 տարի անց ես կենտրոնական Ֆլորիդայում էի եւ ինձ մոտենում էին մարդիկ ու ասում. 20 տարի առաջ ես դիտում էի կրակոտ երիտասարդություն հաղորդումը։ Ինչ էի ես անում։ Ես բազմապատկում էի։ Ես հավատարիմ էի մեր երիտասարդական ծառայության մեջ եւ Աստված գաղափար տվեց ինձ բազմապատկելու եւ ավելի շատ մարդկանց հասնելու համար։ Ըստ էության ես հավատարիմ էի այլ մարդու ունեցվածքի մեջ։ Այդ երիտասարդները գալիս էին մեր եկեղեցի։ Նրանք իմ երիտասարդական ծառայության անդամները չէին, այլ այդ եկեղեցու անդամները։ Քանի որ ես հասկանում էի, որ Աստված նշանակել էր մեր հովվին որպես մեր ծառայության ղեկավար, ես այնպես էի վարվում, ասես դա իմ ծառայությունն էր։ Աստված վստահել էր ինձ երիտասարդներին եւ նրանց թիվն աճում էր։ Եվ եկավ օրը, երբ առաջխաղացում ստացա այդ դիրքից եւ Լիզան ու ես սկսեցինք ճանապարհորդել։ Ես երբեք չեմ մոռանա, որ Աստված տեսիլք տվեց իմ հովվին։ Եկեղեցում կար 11 հովվի օգնական։ Հովիվը եկավ ծառայողական հավաքույթի եւ ասաց. «Անցած երեկո ես տեսիլք եմ տեսել, ձեզնից մեկը ճանապարհորդում էր, գնում ու վերադառնում էր»։ Նա ասաց. «Այդ մարդը դու ես, Ջոն Բիվեր»։ Հիշում եմ, որ Աստծո հոգին իջավ ինձ վրա եւ ես սկսեցի լաց լինել, որովհետեւ 5 ամիս առաջ Աստված ցույց էր տվել ինձ, որ ես կանչված էի շրջիկ ծառայության։ Ես ասացի. «Հովիվ, Աստված ցույց էր տվել դա ինձ 5 ամիս առաջ»։ Նա ասաց. «Ջոն, չգիտեմ թե ինչպես է դա լինելու, բայց ես գիտեմ, որ դա լինելու է 6 ամիս։ 5 ամիս անց ես ստացա 7 հրավեր 3 շաբաթում Միացյալ Նահանգների ամբողջ տարածքից եւ մի քանի միջազգային հրավեր։ Ես գնացի իմ հովվի մոտ եւ ասացի. «Ինչ անեմ»։ Նա սկսեց ծիծաղել եւ ասաց. «Ես ասացի քեզ 5 ամիս առաջ, որ դու անելու ես դա»։ 1989 թվականի օգոստոսն էր եւ նա ասաց. «Նշանակենք հունվարի 1-ը, որից հետո դու դուրս կգաս եկեղեցու աշխատանքից եւ կդադարես աշխատավարձ ստանալ։ Կարող ես կառուցել քո շրջիկ ծառայությունը մինչ այդ եւ մենք կվճարենք քո աշխատավարձը»։ Եվ մենք սկսեցինք 1990 թվականի հունվարի 1-ին։ Հիշում եմ, Լիզան եւ ես ծառայում էինք եւ մենք տանում էինք լսաժապավեններ իմ ուղերձներով։
Հիշում եք ձայներիզները, դուք պետք է որոնեք դա Google-ով, լավ։ Մենք դնում էինք դա մեր փոքրիկ Honda Civic-ի մեջ։ Ես մտածում էի, ես պետք է բազմապատկեմ իմ ուղերձները, պետք է կարողանամ տալ ավելի շատ ուսուցումներ այն եկեղեցիներին, որոնք այցելում եմ։ Ես դնում էի 2 տուփ այդ ուղերձներով 2 մանկական նստատեղերի առջևում, որոնց վրա իմ 3 տարեկան եւ 1 տարեկան տղաներն էին, եւ մենք շրջում էինք մոտավորապես 80 անդամ ունեցող եկեղեցիներով, քարոզելով այն, ինչ կար իմ սրտում։ Առաջին եկեղեցին, որտեղ ես քարոզեցի, հավաքվում էր Սքո սրահում, հարավային Կարոլինայում, Սամտեր կոչվող քաղաքում։ Այո, Սքո սրահում։ 80 մարդ, բայց ես լսաժապավեններ էի վաճառում։ Ինչու՞։ Ես ուզում էի փոխանցել նրանց այն, ինչ Աստված հայտնել էր ինձ։ Ես գիտեի, որ տնտեսում էի այն ուղերձները, որոնք նա պատվիրել էր ինձ հասցնել ազգերին։ Իզան եւ ես վեր ու վար էինք անում Միացյալ Նահանգների արևելյան ափով եւ այցելում էինք 80, 90, 100, 120 անդամ ունեցող եկեղեցիներ։ Վաճառում էինք այդ լսաժապավենները եւ հավատարիմ էինք մնում։ Եվ մեկ օր կատարվեց մի բան, ինչի մասին կպատմեմ հաջորդ դասերից մեկում։ Հիշեք, ես ներկայացնելու եմ բազմապատկման այս 7 սկզբունքները, պատմելով մեր պատմությունը, եւ դա ձեր մեջ կկառուցի հավատք բազմապատկելու համար։ Եվ հիշեք, որ բազմապատկման էությունն է ազդել ավելի շատ մարդկանց վրա, քան դուք կարող եք ձեր կարողությամբ։ Ես ոգեշնչված եմ եւ անհամբեր սպասում եմ հաջորդ դասին։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ, այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզա Բիվերներից, պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով, աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com